Գուսակում եմ հանելուկները։ Հիվանդ լինես կամ տկար, կբուժի քեզ անպատճառ։ Դեղմեղ կտակը խմես, իսկույն ոտքի կկանգնես։ Բժիշկ։ Ապրես։ Ոսկե թագ ունի գլխին, բայց պարոն չէ, այլ տիկին, թագավորից անբաժան և նույնքան էլ հարգարժան։ Թագուհի։ Ապրես։ Ունի սուր-սուր բազում պոզեր, հարդարում է երկար մազեր, գործածելը անչափ հեշտ է, վարսավիրին անհրաժեշտ է։ Մկրատ։ Չէ։ Որ գզում են մազերը դրանով։ Շանդոր։ Ապրես։ Գիշերն է նա դուրս գալիս, դեղին լույս է միշտ տալիս, մեկ կլոր է, մեկ նիհար, շուրջը աստղեր անհամար։ Կլոուն։ Ի՞նչն է գիշերը դուրս գալիս։ Չէ, գիշերը։ Լուսին։ Ապրես։ Այն ի՞նչն է, ինչը ապուր ուտելիս լիքը գնում է բերանը, դատարկ դուրս գալիս։ Գթալնա։ Ինչ ես զկրտում։ Բերանում է ապրում, կծում է, ծամծմում, բայց թե մեկ-մեկ էլ այնպես է ցավում։ Ի՞նչն է։ Կաֆետը։ Չէ, ինչով ես կծում։ Ատամով։ Ապրես։ Կարմիր, կլոր հյութալի, պտուղ է զարմանալի, վարունգի հետ կտրատում և աղցան են պատրաստում։ Կարմիր կլոր, վարունգի հետ ուտում են, ի՞նչն է։ Ապրես։ Այս ես զկրտում է։ Այն ի՞նչն է, այն ինչը մութ է ամեն ինչը, պատուհանից երևում են աստղերն ու լուսինը։ Ե՞րբ ա մութ լինում։ Գիշերը։ Ապրես։ Լսողության օրգան է, խխունջին շատ նման է։ Աղջիկները այն ծակում, գինդ ու օղ են ամրացնում։ Ինչով ես լսում։ Ականջով։ Ապրես։ Կլոր է կամ քառանկյուն, հարմար շուրջը նստելուն, նրա շուրջն ենք մենք նստում, ուտում, խմում, նկարում։ Աթոռ։ Չէ, աթոռի վրա նստում ենք։ Ինչի վրա ենք հատուցում։ Սեղան։ Ապրես։ Վրձին ունի ու ներկեր։ Շնորհակալ այս քեռին, նկարում է պատկերներ կտավներին, թղթերին։ Ո՞վ ա որ նկարում ա։ Սա նկարիչ։ Հա։ Աճում է սա անտառում, հավաքում են և ուտում, գլխին գլխարկ կա կլոր, լինում է և թունավոր։ Սունկ։ Ապրես։ Երկու հատ։ Կանաչ բիներ ուզում։ Հիշում ես դաժե սա։ Մի ծայրը սուր ու բարակ, նկարում է շատ արագ, իսկ մյուս ծայրին ռետին է, ջնջող մաշվող մարմին է։ Մատիտ։ Ապրես։ Եթե վառես լույս կտա ու կհալվի կգնա, արցունք-արցունք կհոսի, տակի մասը կմնա։ Որ լույս են անջատում։ Մոմ։ Ապրես, ապրես։